եկամուտները ապահովել։ Հաջորդ խնդիրը, որը մենք որով լուծում ենք, փորձում ենք հնարավորինս տարածքների համաչափ զարգացման տրամաբանության մեջ էլ ինչ որ բան անել եւ այդ պատճառով վարկերը սուբսիդավորվում են հետեւալ տրամաբանությամբ։ Սա, այսինքն բանկը վարկը կտա 14%-ով առավելագույնը, կառավարությունը կսուբսիդավորի հետեւալ տրամաբանությամբ, որ սահմանամերձ բնակավայրերի համար վարկի տոկոսը կլինի 0, սահմանամերձ գյուղերի եւ բնակավայրերի համար վարկի տոկոսը կլինի 0, այսինքն քաղաքացին իրականում 1% վարկ կստանա, մնացածը կառավարությունը կվճարի բանկերին։ Գյուղական համայնքներում կլինի 2%, այսինքն կառավարությունը կսուբսիդավորի այնքան, մինչեւ վարկը հասնի 2%։ Քաղաքային համայնքներում, ոչ Երևանից դուրս քաղաքային համայնքներում կլինի 3%, կառավարությունը կսուբսիդավորի եւ Երևանում կլինի 5%։ Սա էլ հաջորդ մեր նպատակադրումը, եւս մի կարեւոր նպատակադրման մասին եմ ուզում ասել, խոսքը կանխիկի շրջանառության կրճատման եւ ստվերի կրճատման մասին է, որովհետեւ մենք հիմա այս ծրագրի մեջ պայման պիտի դնենք, որ ծրագրով ստացած վարկային միջոցների 70%-ը կամ առնվազն 70%-ը պետք է ծախսվի անկանխիկ, այսինքն գնումները պետք է իրականացվեն անկանխիկ եղանակով կամ բանկային քարտի միջոցով կամ փոխանցումների միջոցով, որը իր հերթին նաև կբերի որոշակի առևտրաշրջանառության մեջ ստվերի կրճատման, որպես շատ ուղիղ հետևակ։ Այ նկատի ունեմ, սա ինչի եմ նորից ասում, ես պիտի խնդրեմ, որ մենք որոշում կայացնելիս թվում է, թե ի սկզբանե գաղափարն ենս էր, որ մենք մարդկանց հնարավորություն տանք աջակցենք, որպեսզի բնակարանները, այսպես ասած, նորոգեն, բայց ինքնին ինքը լավ, բայց պարզունակ նպատակ է, եւ մենք կառավարության որոշումների վրա աշխատելիս միշտ պետք է դնենք այդ պարզ նպատակը կենտրոնում, բայց հետո պետք է նաև հասկանանք, թե ինչպես լավարկենք այդ որոշումը որևէ, որ ինքը լրացուցիչ մեր քաղաքականություններից բխող լրացուցիչ էֆեկտներ բերի իր հետ։ Ես այս ինչ որ թվարկեցի, բոլորը առանց բացառությամբ տեղավորվում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի մեջ, կառավարության ծրագրի մեջ, ամենատարբեր ոլորտներում մեր ընդունած ռազմավարությունների մեջ եւ այդպես շարունակ։ Նկատի ունեմ, եկեք փորձենք բոլոր որոշումները այս տրամաբանությամբ լավարկել։ Այս տրամաբանությամբ ես ուզում եմ հիշեցնել, մենք նախորդ շաբաթ, եթե չեմ սխալվում, կամ երբ որ մենք կենսաթոշակառուների համար սահմանեցինք այդ 10% զեղչերի համակարգը, որը էլի բոնուսների կներեք, հետ վճարների համակարգը, որը էլի շատ կարևոր է։ Մենք կարող ենք ուղղակի որոշում կայացնել թոշակը, կենսաթոշակը ինչ որ չափով բարձրացնելու, բայց դա նպատակ է, որը հիմա մենք ըստ էության փաստացի դե ֆակտո իրականացնում ենք, բայց զուգահեռ այլ կարևոր նպատակներ նույնպես իրագործում ենք, եւ պիտի խնդրեմ փոխվարչապետերին, աշխատակազմի ղեկավարներին, նախարարներին, գերատեսչություններին ղեկավարներին, որ կապ չունի ինչի մասին է կառավարության այս կամ այն ոլորտը, իրեն պետք է հարստացնել լրացուցիչ էֆեկտներով, որպեսզի մենք մի որոշումով ուղղակի առանձին վերցրած խնդիր չլուծենք, այլ հաշվի առնենք, որ մեր քաղաքականությունները պետք է շղթայական լինեն, այսինքն առանձին վերցրած ոլորտում հնարավոր չի հասնել լուրջ արդյունքների կամ այն նպատակներին, որոնք մենք մեր առաջ դրել ենք, հետևաբար ցանկացած որոշում ինքը իր հետ պետք է բերի անպայման լրացուցիչ էֆեկտներ։ Հիմա հետևյալի մասին, ոնց է աշխատելու ծրագիրը, քաղաքացին ինչ անի, որ այդ ծրագրից օգտվի։ Պետք է դիմի բանկ, բոլոր բանկերը ներգրաված են ծրագրում, եւ ընդ որում շատ կարեւոր է, վարկերը տրվելու են 7 տարի ժամկետով, եւ 7 տարվա ընթացքում սկզբից մինչեւ վերջ կառավարությունը արդեն համապատասխան տոկոսներով սուբսիդավորելու, այսինքն տոկոսը իջեցնելու է։ Բայց պան Ղուլարյանը նշեց, որ մենք նաև մոնիտորինգ ենք անելու, թե ինչքանով է նպատակային օգտագործվում վարկը։ Եթե մենք տեսանք, որ վարկը նպատակային չի օգտագործվում, եւ դրա համար նաեւ որ անկանխիկի պայմանը դրված է, ինչ կապ ունի մեկը մյուս հետ, կապը հետեւյալն է, գիտեք, որ հիմա ստեյության համատարած մենք նոր սերնդի ՀԴՄ-ներ ունենք, որտեղ
ոչ միայն ֆիքսվում է թե ինչ գումարը ծախսվել, այլև ֆիքսվում է թե ինչ ապրանք է գնվել։ Հետևաբար այդ ծրագրի շրջանակում մոնիտորինգ անելու հնարավորություն կա, երբ որ մենք կտեսնենք, որ վարկը ծախսվում է նպատակային, մենք սուբսիդավորենք, եթե տեսնենք, որ վարկը նպատակային չի ծախսվում, մենք կդադարեցնենք սուբսիդավորումը, այսինքն 14%-ով հետագան մարդը ստիպված կլինի շարունակել, ընդ որում ես ուզում եմ ընդգծել, որ մենք ոչ թե չարամտությունից ա, որ սենց ենք անում, որ թույլ չենք տալիս, որ մարդը այլ նպատակով ծախսվել, մենք ուզում ենք հասնել նպատակին, որովհետև պատկերացրեք են բնակարանը, որտեղ կա էներգախնայողություն, դա նշանակում է մարդը իր հետագա բարեկեցության աստիճանը բարձրացնելու վրա շատ կոնկրետ կապիտալ ներդրում են արել։ Եթե գյուղական համայնքում վերակառուցվել է բնակարանը այնպես, որ մարդը կարող է ապրել և լրացուցիչ բնակարանի մի մասն էլ օրինակ գաստրոբակ կազմակերպել և լրացուցիչ եկամուտ ստանալ, դա նշանակում է, որ իր և իր երեխաների, իր ընտանիքի բարեկեցության համար շատ լուրջ ներդրում է արել և սա է մեր նպատակադրումը և մենք հետևական պետք է լինենք, որ հասնենք սրան։ Խնդրեմ, պարոն Թովմասյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եթե մենք հաջորդիվ կարողանանք սահմանել նաև էներգո արդյունավետության ստանդարտներ, այսպես ասված, անշարժ գույքի համար, մենք կարողանանք հետագայում նաև իրավունքի գրանցման ժամանակ անշարժ գույքը գրանցել որպես էներգո արդյունավետ անշարժ գույք և համապատասխան իրեն տալ դաս, և դրանից կախված արդեն շինության արժեքն էլ և արձակալության արժեքը և հետագա իրեն գրավադրման արժեքը և այլը և այլը հնարավոր է արդեն այս պարագայում ևս վերանայել և այլ մոտեցում ցույց տալ։ Եվ սա աշխարհում ընդունված պրակտիկա է, երբ որ շինությունը նաև ունի իր էներգո արդյունավետության դասակարգումը։ Իսկ ինչ պետք է անենք դրա համար։ Ստանդարտիզացիաներ անենք, թե ադասի շինությունը որ էներգո արդյունավետ գործողություններն են, որ շինությանը սարքում են ադասի էներգո արդյունավետ շինություն։ Եթե մենք հնարավորություն ունենանք այս ուղղության վրա նաև աշխատանք ծավալել, որը ժամանակ հետո ունենար ստանդարտներ և նախագծերում արդեն նշվի, թե ինքը որ դասի համապատասխան անշարժ գույք է, մենք դա հետագայում արդեն գրանցման գործընթացում կարող ենք օգտագործել, և սա կլինի նաև ձեր ասած այս ծրագրի հաջորդիվ շարունակություն որպես այդպիսի։ Շատ կարևոր և հետաքրքիր բան եք ասում, և իհարկե դա էական է, և դա իմիջայլոց նաև սպառողների կամ քաղաքացիների իրավունքների պաշտպանության տեսակետից է նաև կարևոր, որովհետև հիմա անշարժ գույքը մոտապես շուկան ոնց է գնահատում, գնահատում է թե ինքը Երևանի կենտրոնում է, թե Երևանի ծայրամասում է, բայց այն ինչ որ պարոն Թովմասյանը ասեց, նաև հետևյալի մասին է, որ մարդը բնակարան ձեռք բերելիս մենք մեր այնպիսի ստանդարտներ ունենանք, որ ինքը կարողանա հաշվարկել, որ ինքը ունի երկու տարբերակ որոշակի գնով, բայց ինքը նաև կարող է հաշվարկել, թե օրինակ առաջիկա 10 տարում իր կոմունալ վարձերը, ինչ կոմունալ վարձեր են ինքը վճարելու, որը իր հերթին արդեն շուկայում կարգավորումներ կմցնի և նոր լրացուցիչ խթան կլինի, որ անշարժ գույք ունեցող քաղաքացիները ներդրում անեն էներգա արդյունավետության մեջ, որ հաշվի առնելով, որ դա իրենց բնակարանի գինը մեծացնում է, ինչը կարևոր է, որ իրենք կարող են ոչ միայն դա անհրաժեշտության դեպքում ավելի բարձր գնով վաճառել, անհրաժեշտության դեպքում կարող են ավելի մեծ վարկային միջոց ներգրավել, եթե դա անհրաժեշտ լինի որպես գրավադրել բանկերում, այլ չեմ ասում վարձակալության տալու պարագայում, որովհետև վարձակալը նույնպես տեսնում է, թե ինքը էներգա արդյունավետ բնակարան է վարձակալում, փոխշահավետ իրավիճակ է, ինքը կոմունալների վրա կխնայի, վարձտվողը մի փոքր ավելի բարձր գնով հնարավորություն կտա այդ բնակարանը վարձակալության տալ։ Համեցիք։ Եթե կարելի է ևս մեկ հավելում, այստեղ եթե մենք բացենք նաև միջազգային հայտնի կայքերը, որոնք որ զբաղվում են անշարժ գույքի վաճառքով, հենց այդ կայքի մեջ անմիջապես նշվում է շինությունը, էներգո արդյունավետ շինությունը, թե ոչ, և հետագայում նաև հնարավորություն կստեղծվի նաև վերանայել իմ կարծիքով կոմպոնենտ դնել նաև գույքահարկի բազայի մեջ, եթե շինությունը էներգո արդյունավետ է։ Համեցիք, բանկի։ Մեծարգու պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ մենք մեկ ամսյա ժամկետում ուսումնասիրենք էներգո արդյունավետության ստանդարտներ ներդնելու հարցը և ստանդարտները և շապագիտության ազգային մարմնի հետ ձեզ առաջարկություն ներկայացնենք այսպիսի ստանդարտներ ներդնելու համար, սա առաջինը, և երկրորդը
Ձեր նշած հետևանքների կամ էֆեկտների մեջ չնշեցիք նաև մի շատ կարևոր հանգամանք, որը առանձնահատուկ արժի շեշտել, դա վարձով տրվող բնակարանների շուկայում տեղի ունեցող երևույթներն է, խոսել էինք անցած անգամ, որ մեծ քանակի վարձով տների անհրաժեշտություն կա և վարձով տների վարձակալության գները դեռևս մնում է չափազանց բարձր, և այստեղ շատ լավ հնարավորություն է ընձեռում այն մարդկանց, ովքեր ունեն չբնակեցված բնակարաններ, օգտվել ես մեր ընձեռած հնարավորությունից, առակ վերանորոգել իրենց տները և իրենց տները առաջարկել վարձակալության շուկային, որպեսզի մեղմենք վարձակալության գների այսպեսի կտրու կաճը առանձնապես Երևան, Վանաձոր և Գյումրի քաղաքներին վերաբերում, Երևանում կան 11 հազարավոր չբնակեցված բնակարաններ, և հիմա լավ առիթ է այդ բնակարանները վերանորոգել և մտցնել շուկա։ Այո, որովհետև կարող են լինել բնակարան չբնակեցված, բայց իրեն հնարավոր չլինի վարձակալությամբ տան, որովհետև ինչպես ժողովուրդը ասում է, վիճակ չկա այդ բնակարանում, պետք է հիմա աջակցել այս պրոցեսին։ Համեցեք, Տիկինգի։ Մեծարգո պարոն վարչապետ, կարծում եմ, որ ի լրումն են ածանցյալ դրական էֆեկտների, կարծում եմ չպիտի մոռանանք նաև շեշտել շրջակա միջավայրի պահպանության կամ կլիմայական դրական էֆեկտը, որովհետև հայտնի է, որ կլիմայի պահպանության հանձնառությունների մեջ էներգաարդյունավետության ջանքերը ուղղակիորեն պետությունների հանձնառություններն են ու միջոց են, որ էներգակիրների վրա ծախսվող չարվող ծախսերը իջեցնում են այդ ռիսկերը, այսինքն այստեղ մի դրական էֆեկտ ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ուղղակի մի փոքր լրացում նշվածի վերաբերյալ, վերջին օրին մենք անցկացրել ենք միջ գերատեսչական հանձնաժողովի նիստերը կլիմայի փոփոխության վերաբերյալ, և մեր միջազգային գործընկերները բավականին դրական են վերաբերում այս նախագծին, այդում նաև կա պատրաստակամություն մեզ աջակցելու և սոցիալական ուղղությամբ, և նաև առհասարակ մարտահրավերներին դիմագրավելու ուղղությամբ։ Շատ լավ, ըստ այդ եմ հարցը դրվում եք, համեցեք կամ։ Մի հարակից էֆեկտ էլ, պարոն վարչապետ, որը դուք չնշեցիք, այս սուբսիդավորման չափը հաշվարկային տրամաբանություն ունի, որ ըստ էության տոկոսի չափը, որը վարկառուն իր գրպանից պետք է վճարի, հավասար է միջինում այն խնայողությանը, որ ինքը կունենա կոմունալ ծախսերով, եթե նորոգման մանդատը ու նպատակը պահպանվի, որովհետև ինքը մոտավորապես տենց տարեկան կազմում է այդ տոկոսը, որը մենք չենք սուբսիդավորում այդ տոկոսի չափը և խնայվելիք էլեկտրաէներգիայի և գազի ծախսը մոտավորապես համարժեք են, այսինքն ըստ էության այս վարկը ամեն դեպքում իրեությամբ անտոկոս է։ Դե եթե այն դեպքում պաստորեն ստացվում է, որ եթե միջև զրո ենք սուբսիդավորում, մենք ապահովում ենք ապագայում եկամուտ ենք ապահովում, այսինքն այն ծախսը, որ մարդը հետագայում պիտի աներ կոմունալի համար, չի ծախսի դա համար, կօգտագործի այլ նպատակներով։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, պարոն Թովմասյանի միտքը շարունակելով, կարծում եմ մեկ հետո անելիք էլ կարող ենք ունենալ, երբ որ շենքերի և շինությունների հաշվառման ռեյեստրը պարունակի էներգախնայողության վերաբերյալ ամբողջական տվյալներ, և հաշվի առնելով, որ մենք գույքային հարկերի ռեֆորմը տալ ենք այն ուղղությամբ, որ շուկայական արժեքներին մոտակվի առաջիկա, մենք արդեն ունենք անցում այն ժամանակահատված, մի քանի տարի հետո գույքահարկը լինելու է շատ զգալի գումար, և մենք կարող ենք այն ժամանակ արդեն խթանող գործակիցներ կիրառել, նվազեցնող գործակիցներ կիրառել գույքահարկի համար նրանց դեպքում, ովքեր որ էներգախնայողական պահանջված ստանդարտներին հասած կլինեն։ Սա երկարաժամկետ շատ դրական էֆեկտ կարող է ունենալ, եթե մենք ուսումնասիրենք նաև այս ժամանակահատվածում, թե միջազգային փորձում ինչպիսի կիրառություն կա այդ ուղղությամբ։ Այո, դա տարբերակներից մեկն է, բայց կարող ենք նաև այլ տրամաբանություն զարգացնել, որ քաղաքացին այն գումարը, որ պետք է կոմունալին վճարեր, հիմա կոմունալին չվճարելով իր գույքարկը կվճարի, այդ գույքարկով արդեն իրանց իր համայնքի փողոցներն էլ կդառնա էներգախնայող, վերելակն էլ կդառնա էներգախնայող, ճանապարհը ավելի լավ կլինի, մանկապարտեզը ավելի հարմարավետ կլինի։ Ես նկատի ունեմ, որ ձեր ասածը նույնպես կարևոր է, որ կարող է խթան դառնալ, որ համատարած լինի այդ էներգախնայողությունը, բայց ես ուրիշ բան եմ ասում, տեսեք, մենք բավականին երկար քննարկում ենք, այստեղ հնչած բոլոր մտքերը ի վերջո պետք է
դառնան չնազդական նաև, դառնան վերածվեն քաղաքականությունների մշակման գործընթացի։ Այսինքն կառավարության նիստում հնչած որևէ միտք ինքը հենց այնպես ուղղակի չի կարող հնչել եւ անցնել։ Պետք է ամեն ինչ արձանագրվեն, դառնան հանձնարարականներ, ստանձնած պարտավորությունները դրվեն հսկողության տակ, որպեսզի հետո որոշ ժամանակ այս ինչ որ բանավոր խոսցինք, որոշ ժամանակ պետք է դառնան կառավարության ուրիշ որոշումներ, օրենքի ուրիշ նախագծեր, որ մենք էլի այս նիստում քննարկենք, այդ քննարկման արդյունքում նոր գաղափարներ գեներացվեն եւ այսպես շղթայական ռեակցիայով մենք ամեն ինչ ունենանք։ Ես նկատի ունեմ, այս մասը շատ կարեւոր է, որպեսզի ասված արձանագրվի, ինչ պիտի դառնա հանձնարարական, ինչ պիտի ուղղակի հսկողության տակ դրվի, որպեսզի իրականացվի ինչպես ասվել է, այդ ամեն ինչը հենց այդպես էլ տեղի ունենա։ Համեցեք, պարոն Ղուլարյան։ Շնորհակալություն։ Մեծարգո պարոն վարչապետ, կուզեի տեղեկացնեի, որ մեր ծրագիրը նաև շատ բարձր պահանջ է դրել, որ այսօր գոյություն ունեցող 7 էներգոխնայողության 7 դասի պայմաններում մենք, եթե կա A, B, C, D դասեր, իսկ A դասը ունի 4 ենթադաս, A3 պլյուս, A2 պլյուս և A պլյուս և A, մենք պահանջ ենք դրել A պլյուս դասը, այսինքն 3-րդ աստիճանը, և որպեսզի ձեռք բերվող տեխնիկան կենցաղային լինի այդ պահանջով էներգոխնայողության, և նաև տեղեկացնեմ, որ մենք կոմիտեն և նաև տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության հետ մենք աշխատում ենք այդ դասերի, ուրեմն նորմատիվների հետ կապված քննարկումներով, և հույս ունենք, որ նաև մենք շենքերի շինությունների էներգոխնայողության դասերը առաջիկայում կկարողանանք նաև ներկայացնել ձեզ։ Եվ ձեր թույլտվությամբ կուզեի ուղղակի հաշվի առնելով, խնդիրը շատ կարևոր էր, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկեր նախարարություններին, հատկապես կենտրոնական բանկին, ֆինանսների, տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարություններին, նաև փող վարչապետ Մաթեոսյանի գրասենյակին և իհարկե նաև քնչական կոմիտեին, որը վերլուծությամբ մեզ ներկայացրել է բավականին լուրջ։ Պարոն Քյարամյան, ես նոր գործառույթն եմ եկա, բայց իրականում լուրջ աջակցություն է, որ մենք փորձի առումով խնդրում եմ պարզաբանեք քնչական կոմիտեն էստեղ։ Շնորհակալություն Մեծարգո վարչապետ, իհարկե առաջի հայացքից կներողություն Գրիգորյանն ասում է, ԱԱԾ-ն էլ շնորհակալություն հայտնենք, որ ոչ մեկ հանկարծ այդ վարկից չվերցնի։ Շնորհակալություն Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, իրականում թեպետ առաջի հայացքից հնարավոր է տարօրինակ տվա, սակայն մենք որոշակի մտահոգություններ ունեին կապված հետագայում վարկի նպատակային օգտագործման վերահսկելիության հետ, և մեր նկատառումները գրավոր ներկայացրել ենք, և շնորհակալ եմ նաև, որ հաշվի է առնվել։ Շնորհակալ ենք շատ, պարզ է, պարոն Քերոբյան, հարցը դրվում է, ներողություն, պարոն Քերոբյան, համեցեք։ Ուղղակի պարոն վարչապետը սկարգին նշենք, որ առաջարկությունների և դիտարկումների հիմա վրա խմբագրենք, որ ներկայացնենք ստորագրման ձեր համաձայնությանը։ Այո, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, ընդունված է որոշումը, դեմ չունենք։ Քննարկում ենք հարցի համար 21-ը Հայաստանի Հանրապետության 2022